Հայկական զորքը դուրս է բերվում Քարվաճառից, որը Ադրբեջանի հանձնվելու եռակողմ հայտարարության համաձայն հրապարակվել է տեսանյութ, որտեղ երևում են հայկական բանակի տասնյակ մեքենաներից կազմված շարասյուները։ Ծառայության վայրերում արդեն բարձրացվել են ռուսական դրոշներ։ Ապամոնտաժվում է Քարվաճառի շրջանում Արցախի մուտքը ազդարարող ցուցանակը, այս մասին տեղեկանում ենք Facebook-յան օգտատեր Ռոբերտ Հայրապետյանի գրառումից։ Իրավիճակը ընդհանուր առմամբ կայունացել է Լեռնային Ղարաբաղի մասին, այսօր ասել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Նա ասել է, որ Ռուսաստանը քիչ ջանքեր չի ներդնում Լեռնային Ղարաբաղում իրավիճակի կայունացմանը նպաստելու համար։ Հումանիտար բեռով Ռուսաստանի արտակարգ իրավիճակների նախարարության հերթական ավտոշարասյունը այսօր ժամանել է Ստեփանակերտ։ Ռուսական կողմի բեռնատարները 300 տոննա շինանյութ, փայտ, ապակի և սալիկներ են հասցրել Ստեփանակերտ։ Այս ամենը օգտագործվելու է Լեռնային Ղարաբաղում ենթակառուցվածքների ու բնակելի տների վերակառուցման համար։ Տեղի է ունեցել ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության փակնիստը, որին մասնակցել է նաև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, վերջինս կարճ ժամանակ է ներկայացնվել նիստին։ Նրա հետ հիմնականում քննարկվել են գերիներին, անհայտ կորածներին, ինչպես նաև տեղահանված արցախցիների սոցիալական խնդիրներին առնչվող հարցեր։ Մինչ այդ լուրեր էին տարածվել, որոնց համաձայն Արայիկ Հարությունյանը նախորդին մեկնել է Մոսկվա քննարկելու իր հետագա պաշտոնավարման հետ կապված հարցեր։ Նիստից հետո Իմ քայլական պատգամավոր Հովհաննես Իգիթյանը պատասխանել է լրագրողների հարցերին և անհեթեթ է անվանել այն հարցը, թե արդյոք Արցախի նախագահի հրաժարականի հարցը քննարկվել է նիստի ժամանակ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակը աջակցում է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին որոնողական աշխատանքների հետ կապված սկսած նոյեմբերի 13-ից։ Այս մասին Ֆակտոր AM-ի հետ զրույցում հայտնել է Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զառա Ամատունին։ Նա նշել է, որ գտնված մարմինները ուղարկվում են պաշտպանության նախարարի կողմից կազմակերպված պրոցեսով նույնականացման և հետո տեղեկացվում են ընտանիքներին։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի աշխատակիցները այցելել են ռազմական գործողությունների հետևանքով Ադրբեջանում գտնվող գերեվարված զինծառայողներին և քաղաքացիական անձանց, այս մասին հայտնում է Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը։ Անհետ կորած զինծառայողների ծնողները և հարազատները Ռուսաստանի դեսպանատան դիմաց կազմակերպված ակցիայից հետո հավաքվել են կառավարության շենքի դիմաց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպելու համար։ Ակցիայի մասնակիցներից մեկը տեղեկացրել է, որ Ռուսաստանի դեսպանություն հանձնած իրենց նամակը հոստացել են մի քանի ժամում փոխանցել Ռուսաստանի կառավարությանը։ Հայաստանի պաշտպանության նախարարի տեղակալ Մակար Ղամբարյանը աշխատանքից ազատման դիմում է ներկայացրել տեղեկությունը, հաստատել է պաշտպանության նախարարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Գևոր Քալթունյանը։ Պաշտպանության նախարարի տեղակալի պաշտոնում Ղամբարյանը նշանակվել էր 2018 թվականի մայիսի 29-ին։ Արդարադատության նախարարի խոսնակ Լուսինե Մարտիրոսյանը տեղեկացրել է, որ Ռուստամ Բադասյանի հրաժարականի մասին լուրերը իրականությանը չեն համապատասխանում։ Առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի գնումների վերաբերյալ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ուսումնասիրությունները պատրաստ են և կհրապարակվեն դեկտեմբերի սկզբին։ Հանձնաժողովի նախագահ Հայկուհի Հարությունյանը տեղեկացրել է, որ ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի հայտարարագրի մասով ուսումնասիրությունը դեռ շարունակվում է։ Միացյալ Ռուսաստան Եդինայա Ռասիա կուսակցության բարձր խորհրդի ներկայացուցիչների հետ հանդիպումներ ունենալու համար 2020 թվականի նոյեմբերի 22-ից 24-ը Մոսկվայում գործուղվել ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Գասպարյանը, Իմ քայլական պատգամավորներ Արման Բոշյանը և Ալեքսեյ Սանդիկովը, այս մասին Ֆակտոր AM-ը տեղեկանում է ազգային ժողովի նախագահի կարգադրությունից։ Նախագահ Արմեն Սարգսյանը ԱՄՆ-ում հանդիպում է ունեցել Հորդանանի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, խոսելով ապագայի անելիքների մասին։ Նախագահ Սարգսյանը մասնավորապես նշել է, որ առավոտից գիշեր պետք է աշխատենք առանց կանգնելու։ Եթե պատրաստ չես, ամենամոտիկ բարեկամն էլ քեզ չի պաշտպանի, որովհետև ինչու պետք է պաշտպանի, եթե ինքդ չես ուզում պաշտպանել, հասել է նախագահը։ Սյունիքի, Տավուշի և Գեղարքունիքի մարզերի սահմանամերձ 9 համայնքների դպրոցներ ստացել են դրամաշնոր ապաստարանների բարեկարգման, անվտանգության պատի կառուցման և այլ նպատակներով, այս մասին հաղորդում է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության մամուլի ծառայությունը։ Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունը զորահավաքային զորակոչով կամ այլ հիմունքներով զինվորական ծառայության զորակոչված քաղաքացիներին եւս մեկ անգամ հորդորում է պատերազմական գործողությունների ընթացքում ստացած, ինչպես նաեւ մարտական գործողությունների ընթացքում տարբեր պատճառներով վերցրած զենք-սինամթերքը կամ ովին հանձնել ռազմական ոստիկանություն։